Բոլոր ծրագրերի գործընկերները այսօր հանդիպում են ամուրի սրահի հյուրերն են IBC ռազմահայերեն դասերական հասարակական կազմակերպության նախագահ, փոխնախագահ եւ աշխատանքի ղեկավարը։ Պետք է ամփոփենք, ես եմ զինվորը ծրագիրը, որի մեկնարկում կանիշում եմ եղել օգոստոսի 3-ին, այս հարթակից մենք այդ մեկնարկի մասին խոսեցինք եւ միջոցառումների շարքը, որը պետք է իրականություն դառնա, մենք խոստացանք, որ պետք է արվի, հիմա կփորձենք ամփոփել աշխատանքները եւ կներկայացնենք ձեր հետագա անելիքները այս ծրագրի շրջանակներում։ Արմեն Միթունյան, IPC ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպության նախագահ։ Ինչ փուլում են այդ աշխատանքները, ինչ են կատարել օգոստոսից մինչև հիմա։ Փուլի 23-28-ին, երբ որ մեր աշխատակիցները ձեր մոտ մամուլը ասում ստացին, այն ժամանակ Միացյալ Հայեր եւ IBC ռազմահայրենական կազմակերպությունը միասին էինք որոշել, նույն ծրագիրներ միասին համախմբել ենք ծրագրի շրջանակի շուրջ, ինչ պատճառներով Միացյալ Հայեր հայրենասիրական կազմակերպությունը հրաժարվեց ծրագրի մեկնարկից։ Այսօրվա մեր նպատակն էր, որ մենք, քանի որ հարությանը խոստացել էին, որ մենք պիտի լինենք զինվորի կողքի, եւ մենք բերել ենք մեր հետ մեր կատարած գործերը, այսինքն առաջի փուլը եղել է սեպտեմբերի 5-ին, մարտի 22-ամյակին, երբ որ մենք եղել ենք զինվորի կողքի, աջակցել ենք բարեհոգեպես եւ իհարկե պատվոգրեր եւ նվերներ ենք հանձնել զինվորներին, որ ինձ թվում է հետագայում սոցցանցերում կա արդեն, մենք ձեզ էլ կտրամադրենք, որպեսզի դուք էլ հարությանը ներկայացնեք։ Միջոցառումների շարքի մասին մի փոքր, ինչ նվերների մասին է խոսքը։ Եղել են զինվորական մայկաններ, այն բաները, որ անհրաժեշտ է զինվորին առաջի պայակը։ Ոչ, Ջաբրայել, Հադրուտ, Արալեր, դա արդեն իսկ օգոստոսից, երբ որ մեկնարկը հայտարարվեց, մենք սկսել ենք, դա մի ամիս բավականին ժամանակ ունեինք, նորից եմ շեշտում, քանի որ Միացյալ Հայերը արդեն մեր հետ չէին, մենք ոչ թե մի քիչ, այլ արդեն ամբողջ հոգսը մենք այս երեքիս թիմի կորիզի վրա եղել ու եթե պատվով ենք դուրս եկել։ Ծրագրի շրջանակներում քանի զինվորի հետ է կարողացել գործողություններ իրականացնել։ Մադաղսի զորամասում մոտ 70 զինվորի պատվոգրեր եւ նվերներ են հանձնվել։ Հադրութի զորամասում մոտ 80-ից 90 կոնկրետ չեմ կարող ասել, որովհետեւ այնտեղ զինվորները երբ որ արտասանում էին, երկում էին, նրանց անակնկալներ էր սպասում ու այդ պահը մենք խաղային ավելի շատ էին, ոգևորական ունենք մեր հետ երեխաներ, սկաուտների խմբից էին, ճիշտ է իրանք եկել էին անհատ, որպես երգող պարողներ, ունենք Վանաձորի թիվ 25 դպրոցի 20, որը ասմունքներ եւ պարում էր, դպրոցի տնօրենությունը մեծ աջակցությամբ, նույնը եղել է Հադրութում, նույնը եղել է Ջաբրայելում, նույնը եղել է բոլոր զորամասերում, որոնք այցելել ենք, քանի որ կազմակերպությունը զբաղվում է ոչ միայն զինվորով, այլ զոհված վիրավոր ազատամարտիկների տանիքների հովանին էլ է, ու մենք ունենք հիմա ոչ թե դադար ենք տալիս, այլ պարզապես պատրաստում ենք հաջորդ փուլերին, առաջի փուլը արդեն ոնց որ համարենք ավարտված, իսկ արդյունքները ձեզ գոհացնում են։ Մեր համար արդյունքը նաեւ զինվորի ժպիտը, զինվորի ոգևորվածությունը, քանի որ մենք երեքս էլ, որ հիմա դուք նայեք, մենք երեքս էլ համազգեստով ենք զինվորական, մենք հայրենավնվեր մահապարտների բարձրաստիճան սպաներ ենք, եւ շատ ժամանակ մեզ հարց են տալ, ինչի եք համազգեստով, որովհետեւ մենք միաձուլվում ենք զինվորին ու հավասարվում ենք իրենց, այնտեղ չենք մտածում, որ մենք նախագահ, փոխնախագահ կամ աշխատակազմի ղեկավար ենք, այլ երեքս էլ անցել ենք այդ ճանապարհը ու հիմա ուզում ենք, որ փոքրինչ թեթևացնեն, մենք դրանով ոչ բանակին մեծ ուժ ենք տալիս, պարզապես այդ օրը զինվորի առօրյան փոխվում է։ Երկրորդ փուլում ինչ պետք է արվի արդեն։ Երկրորդ փուլը նախատեսում ենք, ճիշտն ասած, մենք ուզում ենք ավարտենք Ղարաբաղը, բայց դե Ղարաբաղին ավարտելու համար մենք շատ դեռ մենք շատ զորամասեր ունենք, շատ անելիքներ ունենք, նույնիսկ պիտի պատրաստվենք, որպեսզի չտարբերություն չլինի որևէ զորամաս եւ որևէ
զինվորի ծնող, երբ որ խոսում ես զինվորի ծնողի հետ, ասում, բա ինչի այդ զորա մասը որոշեցիք, մենք չենք որոշում, մենք համաձայնություն ենք գալի պաշտպանության նախարարության հետ, նախարարի թույլտվությամբ, բացի այդ մենք ունենք ՓԲ-ի նախարար, պարոն Մնացականյանի հետ, չէ՞ որ մենք պիտի բացի այն, որ մենք գնում ենք ուրախացնենք, զինվորի անվտանգությունը պիտի ապահովենք, մենք հիմա ձեզ կադրեր կտանք, որ մենք առաջագծում ենք, այսինքն զորամասից դուրս մենք բարձրացել ենք առաջի գիտ, որպեսզի այնտեղի զինվորին ոգևորենք, որպեսզի ինքը փառք ասում, մեր զինվորները ոգևորված են։ Իսկ ծնողների կարողացեք ձեզ հետ տանել առաջի փուլի ժամանակ։ Չէ, առաջի փուլի ժամանակ չենք կարողացել, որովհետև ասեմ ոնց, շատ հապճեպ ստացվեց Մադագասկարի գնալը, մենք պատրաստ չէինք, բայց քանի որ հրամանատարակազմի հետ մոտիկ էինք, սերտ կապեր ունեինք, բազմից իրենց օգնություններ էինք տարել, և քարորիա պատերազմի ժամանակ և հիմա, իրանք զանգեցին, հրավիրեցին, ու մենք տենց անակնկալ, ինչ, խմբով, միայն մեր խմբը, մենք չորսով էինք ու ստացվեց բավականին լա, համագործակցեցինք այդ պահին Ղարաբաղյան պատերազմի վետերանների կազմակերպությունն էլ ուներ, իրենք էլ ունեին մեդալներ, շքանշաններ հանձնելու, այնպես ստացվեց, որ մի հատ բուրըն մեծ համերգային ծրագիր ստացվեց ու բոլորս արդյունքից գոհ ենք, ամենակարևորը զինվորն էր, որ աչքերը երջանկություն չփքին։ Իսկ միջոցներով է կազմակերպել, դուք կարողացեք կազմակերպել, ինչ որ աջակիցներ ունեք, թե մենք աջակիցներ ունենք, դա Արմինո Հակուստի Կոշիկի խանութներից անցնա, որ մեզ օգնում է, բայց դա բնականաբար դա զինվորի համար չի, դա վիրավոր զոհված ազատամարտիկների անապահով ընտանիքներին ենք աջակցում, իսկ զինվորների համար անցած մեր մամլոյասուրիսի ժամանակ Արտուր Արզումանյանը ասեց, քաղաքապետարանի միջոցով, թույլտվությամբ դրամահավաքներ ենք կազմակերպում, քաղաքից քաղաք, մարզից մարզ։ Այսինքն ձեր կողքին ավելի շատ հասարակություն է, քան պետական կառուցումը։ Բնականաբար, մենք պետությունից միայն խնդրում ենք թույլտվություն, օրինական փաստաթղթեր, որպեսզի խնդիրներ չունենան, քանի որ նույնիսկ ասում ժողովրդի մոտ հավատը, կեղծը արդեն բավականին բուն է դրել, մենք չենք կարող բոլորին բացատրենք ու ճիշտ է, մեր սոցիալ վիճակները, մենք հիմա արշակունյացինքում ենք, դոսաֆիշ ենք նա, մենք էլ ամեն ինչով աջակցում ենք, մեր համար, մեր երեքի համար հանձինս դա, որպեսի մենք մեր, կարելի ասել, մենք մեր գործն ենք անում, մենք մեր ուրախությունն ենք ուզում տեսնել, երևի ասել են, որ մեծերը ասում են հոգու հանգստություն երևի նման, չեմ ցանկանա ոչ մեկի ծնողը թաց աչքով տեսնի, ունենք քարորիայի զոհվածների ընտանիքներ, որոնք քարորիա ժամանակ բարեհոգեբանական, ֆինանսական և նյութական օգնություն ենք տվել, բայց դրանից հետո դառել ենք ընտանիքի հարազատ մարդիկ, իրանց հետ այլ աշխատել, զինվորի հետ ավելի հեշտ աշխատել, դու զինվորին տալիս ես ժպիտ, զինվորին տալիս ես ուրախություն, իսկ զոհվածին… Որն ես պարգևում, որն ես կազմակերպում, իսկ այս ընտանիքների հետ արդեն իրենց հոգսերի հետ պետք է կապվում։ Պիտի ապրես նրանց հոգսը, որը շատ դժվար է, երբ որ նայում ես որդե կորուս մոր, հոր աչքերին ու ոչինչ չես կարողանում ասես։ Ես խոսքը փոխանցեմ արդեն Ռոման Ազիզյանի, փոխնախագահ, Պաստորեն, դուք ավելի երիտասարդ եք, որովհետև արդեն տանից ինչ-որ ձեզանից հասակով մեծ է կա ձեզ հետ, ինչ ապրումներ եք ունենում, երբ որ գնում եք այդ դիրքեր այդ տղաների մոտ, ինչով եք կարողանում իրենց սատարել, որովհետև տարիքային տարբերությունը ասենք զինվորի հետ բավականին քիչ է ծերում։ Նախ շնորհակալություն, ես ուզում եմ ժողովրդին բարևել և ասել, որ շատ շնորհակալ եմ մեզ աջակցողներին, տարիքային հարաբերությունը դա ընդհանրապես աշխատանքի կամ գործի հետ կապված կամ նվիրվածության հետ կապված, դա բանկում ընդհանրապես կապ չունի, եթե մարդը ծնվում է ընտանիքում, ստանում է դաստիարակություն, այսինքն ես մեծացել եմ կրված, այսինքն ազատամարտիկի ընտանիքում, ես տեսել եմ այդ ամեն ինչը, գիտեմ իրենց ապրումները, իրենց ընկերների ապրումները, և այսօր ես շարունակում եմ այսպես ասած հայրիկիս կիսած թողած գործը, մեր բոլոր հայրիկիս ընկերների կիսած թողած գործը, ես մեծ սիրով եմ անում,
մենք երեքս նվիրված ենք մեր աշխատանքին շատ լավ, կարելի ասել դա պարտականություն է, այլ ոչ թե ավելի շատ աշխատանք, ու զորքի հետ շփվելը կամ փոսկի ընտանիքների հետ շփվելը մեծ դա ուրախություն է մեր համար, մեկը հանձինս ինձ համար, որ ես ապրում եմ իրենց այդ ամեն մի վարկանը, ինչ իրենք այդ պահին ունեն, ու այդ ինչ մենք կարողանում ենք իրենց տալ։ Ռոլան, իսկ այս երկրորդ փուլի մեկնարկի դեպքում լինելու են այդ խնդիրները, դժվարությունները, որոնք եղել են առաջ, ու թե կարող ենք շտկել։ Բնականաբար լինում են շատ դեպքեր, որ պատահում է խնդիրներ, բայց գիտեք, ոնց խնդիրները շրջանցելու համար կարելի է լավ մտածել։ Եթե հովանավոր կամ աջակցություն կամ մենակ հասարակության կողմից, մենք շատ ենք գնահատում մեր հասարակությանը, քանի որ հավատը կամ ինչ-որ բանը կորել է նրանց մոտ, բայց միևնույն է, նրանք կարողանում են աջակցել, թե հագուստով, թե դրամավակների ժամանակ շատ մարդիկ, մենք շնորհակալություն ենք, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր աջակցել են, ու ինձ թվում է, որ իրենք աջակցեն, քանի որ իրենք գործերը տեսնում են։ Չնչին գումարայինով կամ մեծ հագուստային, որ իրանք տրամադրում են մեզ, մենք այդ բոլորը փոխանցում ենք իրենց։ Իսկ խնդիրները դե առաջ են գալի, քանի որ չունենք հովանավոր հիմնական, որ ֆինանսավորի մենք ամեն ամիս իմանանք, որ ստաբիլ կարող ենք մեր գործունեությունը անել, եւ որոշակի ժամանակահատվածում մենք փորձում ենք կարգավորել այնպես, որ խնդիրները շտկենք։ Լավնացական Պողոսյան, Փաստորեն ու աշխատանքի ղեկավար, աշխատակազմի ղեկավար։ Մեր ջան, ներողություն եմ խնդրում, ուզում եմ մնացականին այլ կերպ ներկայացնել։ Մնացական Պողոսյանը Արցախյան պատերազմի մասնակից է։ Մնացական Պողոսյանի համար, քանի մինչ մեզ միանալ է, 2 տարի 6 ամիս ինքը Արցախյան ազատամարտիկների ընտանիքներին միայնակա հովանավոր է, միայնակա եթե արտասահմանի հետ կապ հաստատ է եւ ընդդեմից հագուստ սնունդ ինչ վերցրել է, մի քանի ամիս առաջ մնացականը միացել է մեզ, ու ինձ թվում է մնացածը ինքը արդեն ավելի մանրամասը կներկայացնի։ Պարոն Պողոսյան, գիտեք ինչպես եմ ուզում հարցս ձեզ ուղղել, հաստատ մենք խոսում ենք հագուստ ենք տանում ձեր որին, սնունդ ենք մի փոքր սնունդ ենք օգնում կամ միջոցառումներ ենք մշակութային կազմակերպել, այս վերջին մեկ շաբաթվա ընթացքում ենք բանակում զոհեր ունեցանք ցավալի, եւ այդ զոհերը ոչ թե դա ինչ-որ պատերազմական, ռազմական գործողությունների արդյունքում եղան եւ այլն, ինչպես անել, որ զինվորի կողքին լինել ոչ միայն այս առարկայական ձևով, այլ կարողանալ նրանց գիտակցության մեջ բերել հասնել նրան, որ բանակուչ չպետք է լինի մեկը մյուսի հանդեպ այդ։ Դուք ժամանակին արդեն պատերազմի գողով անցնում եք։ Հարցը շատ լավն է, բայց հարցը ինչ չէ, որ պետք է ուղղվեն, դա ղեկավար մարմինները պետք է ուշադրություն դարձնեն, հիմնականում հրամանատարակազմը այնտեղ վատ չի աշխատում, բայց կան թերություններ, որ մի պա ասենք անվտանգությունը անուշադրության է մատնվում ու ստացվում է, այն ինչը որ պատական է ստացվում, դա ուրիշ է, այն ինչը որ թուրքի կոմիցիա է, դա արդեն պատերազմի մեջ։ Մեր պետությունը անկախ ամեն ինչից պատերազմի մեջ է եղել, մենք անկախության օրվանից մինչև այսօր դեռ խաղաղություն չենք տեսել, եթե մի պետության մեջ կա զոհ, ուրեմն այդ պետությունը պատերազմող է, ինչքան է խաղաղ պայմաններ ենք մենք նկարագրում, ունենք կայացելու ենք զորամասեր, սահմանամերձ տարածքներ, բայց դեռ կրակոցների ձեր կան, չէ՞։ Իրիկուն է, որ լսում ենք հերոստատեսությամբ, էլի հաղորդում են, չէ՞, որ կրակոցներ կան, այսինքն դեռ խաղաղություն չկա, դա այն հարցն է, որ դա ղեկավարության հարցն է, ինձ թվում է մեր ղեկավարությունը այսօր ամեն ինչ կարողանում է անի, ինչ որ չափ կարող է, եւ բաց թողումներ կան, բայց մեր սահմանը հիմա կարելի ասել բարվոք վիճակում է, մենք կարանք մեզ պաշտպանենք, ու ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ ստեղ ոչ միայն նախկինում պատերազմի մասնակիցները, այլ ամբողջ ազգն է պատրաստ մեր զինվորի կողքին լինելը, ճիշտ ապրիլյան պատերազմի երեխեքը, որ հիմա արդեն զորացրվել են, ու այս երեխեքը տարբերություն կա մեջը, նրանք զգացել են իրանց մաշկի վրա ինչ է դա, այսօրվա երեխեքը նոր-նոր են հասկանում, բայց բավականին մեծացած են, այն նոր գնացող երեխեն, որ ստեղ զորացրվում է, ոնտեղ որ հանդիպում ես այդ երեխուն, այդ երեխեն արդեն մեծացած է, զգացվում է դա, ու շատ զգոն են, հետները խոսալուց է, որ մի փոքր փորձում ես 5 րոպե իրան քաղաքացիական կյանքում զգա,
չի կարողանում զգա, որովհետև իր համազգեստը թույլ չի տալ։ Հենց դա կոչվում է զինվոր, զինվորը մենակ հագուստով չի։ Իսկ այն ինչ որ մնում է մեր գործողությանը, IBC ռազմահրասիական բարեգործական կազմակերպության, ես միացել եմ այս կազմակերպությանը միայն նրա համար, որ նրանք անում են մի գործողություն, որի համար բոլորը պատրաստ են անելու, բայց չգիտես ինչի մեր ազգի մեջ միայն պատերազմի ժամանակ են փորձում օգնել, պատերազմից դուրս մոռացության է մատնվում։ Ես ազատագրված տարածքներում, որ գյուղերը, լքված գյուղերը, որ ժողովուրդը անցել էր արդեն բնակցության, անհատական հավաքում էի համազգեստներ, դպրոցական պարագաներ, ինչ որ հնարավոր էր, կային բավականին օգնողներ, որ այցելել եմ, տարել եմ, հասցել եմ, և դպրոցական և նենց, բայց անհատական եմ տվել, դա ոչ մի տեղ չի լուսաբանվել, բացի իմ մոտ, ասենք, եղած նյութերից, որ ես իմ համար հավաքել եմ, կամ այդ գյուղերը, որ հիմա այցելում եմ, մարդիկ ճանաչում են, հրավիրում են, սուրճի և այլն, դե մեր հայկական բնազն է, դա տենց է, իսկ ներկայիս պահին ես միացել եմ IBC-ին ու հպարտ եմ, որ զույգերը կարողանում են կազմակերպել, ինձ էլ ներգրավել են իրենց հետ, մենք այցի ենք գնում, թեկուզ են փոքր պահը, որ մի հատ արտասանում, մոտիկանում է զինվորը, որ ինքը ուզում է արտասանի, որ ինքը ուզում է երգի, ու մենք այդ պահը նվիրում ենք նրան, դա մեր համար արդեն ամեն ինչ է, որովհետև զինվորը այդ պահին ազատ զգաց իրան, այն որ զինվորը մոտիկանում, ասում է ինչ կլինի, ինձ մի հատ նկարեք գցեմ Facebook-ում, ոնց որ արդեն նա այդ պահը զգում է, որ ինքը մեծ հնարավորություններ ունի մեզ հետ, իսկ դրանով մենք ուրախանում ենք, համարում ենք, որ մեր արածը գնահատվեց, հասավ նպատակին։ Պարոն Պողոսյան, այս վերջ տարվա ընթացքում շատ չեն այն հասարակական կազմակերպությունները, որոնց որոնք հենց զինվոր, բանակ, այս փոխհարաբերության մեջ են այդ հասարակական կազմակերպությունները բացվում, ինչ-որ բարեգործություններ անում, ինչու է դա գնալով ավելանում։ Եվ արդյոք բոլոր կազմակերպություններն են իրենց արժե դրված առաքելությունը կարողանում։ Գիտեք ոնց, քաղաքականությունը շատ վատ հարթակ է, դու քաղաքական հարցեր եք տալիս, ես ոչ մի կազմակերպության մասին ոչինչ չեմ կարող ասել, հնարավոր է եւ կազմակերպություն 10-15 անդամով բացվի, մեծ գործողություն անի, բայց ճանաչում չունենա, չներկայանա ինքը, հնարավոր է կազմակերպություն փոքր քանակով, բայց ինքը անընդհատ ներկայանա, անընդհատ ցույց տա, ինքը ավելի ինչ-որ արվող դիրք ունենա, որ ինքը արելա, արելա, իսկ ընդհանուր շատ ու քիչ է դա քաղաքացիական հարցը։ Ասուլիսի ժամանակ այն չոր պատճառաբանություններ իմանա, թե այն մյուս կազմակերպությունը, որ ձեզ հետ սկսեց, ինչը պատճառ դարձավ, գուցե ասենք, չգիտեմ, ձեր մեջ անհամաձայնությունը կամ նրանց, այ տեսնում եք, որ բանակի անունից փաստորեն մենք էլ հիշում ենք, որ մենք ասուլիս արեցինք հերթականկերություններ էլ կամ բավականին լավ լուսաբանեցինք այդ կազմակերպությանները, խոստումներ եւ այլն, բայց այսօր փաստացի արդեն արձանագրված փաստը ցույց է տալիս, որ այդ մյուս կազմակերպությունը ձեզ հետ չէ։ Մենք ոչ մի տարաձայնություն չենք ունեցել, մինչև հիմա մենք սերտ կապեր մեջ ենք, պարզապես իրենք մեր կազմակերպությունը հենց ռազմահայրենասիրականը, որ մենք երբեքան հիշում եմ իրենց կազմակերպության ղեկավարություններ, նախկին ծինծառայողներ, բանակի հետ կապ ունեցող։ Հա, իրենց կազմակերպությունը, ինչ ես չեմ ուզում խորանամ, իրենք պարզապես հայտարարեցին, որ մենք ներողություն ենք խնդրում եւ ես եմ զինվորը ծրագրին, չենք մասնակցելու։ Իսկ քանի որ մենք, ես ինքս որպես կազմակերպության նախագահ պատասխանատու մարդ եմ, ես չհրաժարվեցի այդ գաղափարից, քանի որ արդեն պաշտպանության նախարարի հետ, Վիգեն Սարգսյանի հետ պայմանավորվածություն ունենք, ծրագիրը հաստատվել էր, ես բնականաբար ոչ չարարգեցի, չես կարող մարդկանց ասել, չէ, պարտավորել, այդ բոլոր հարցերը խնդրում եմ Արտուր Ալեքսանյանի եւ իր գործադեր տնորեն Անի Ալեքյանի հետ, քանի որ ես Արտուր Ալեքսանյանի հետ շատ քիչ եմ շփվել, ավելի շատ Անի Ալեքյանի հետ եմ շփվել, Սուսաննա Լալայանը, որ եկել էր ձեր մոտ, իրենց հետ եմ շփվել, պարզապես ինչ պատճառներ են, միգուցե եւ ասենք իրենք ավելի հզոր ծրագիր ունեն ներկայացնելու հանրությանը, քան մեր ծրագիրը, պարզապես իմ այցի նպատակը հենց դա էր, քանի որ մեր նախկին մամլո ասուլիսը Արտուր Արզումանյանը ներկայացել էր IBC բարեգործականի կազմակերպության անդամ եւ ես ինքը մեր հետ, ինքը մեր հետ ամեն ինչով աջակցում է,
Բայց կա ասենք մեր կազմակերպությունը հասարակական կազմակերպությունն է, մենք ոչ մեկս պետական վճար չենք ստանում։ Մի գուցե եւ մարդկանց մեջ հենց դա է, որ հանուն ինչի։ Մենք ասում ենք, մենք երեքս մենք ունենք Գարանե Փահլևանյան մեր հետ միասին ամեն հարցով աջակցում է, ինքն էլ ազատ ամարտիկ է, ինքն է ծառայած, իսկ Միացյալ Հայերի անգամ իրենք օֆիսից են հեռացել, իրենք ուրիշեղ օֆիս ունեն, այդ բոլոր հարցերը Արթուր Ալեքսանյանի հետ, մենք չենք եկել, հնովենք, պարզապես եկել ենք հստակեցնենք, որ ես եմ զինվորը ծրագիրը, դա IBC ռազմահայրենասրականի ծրագիրն է և շարունակական լինելու է, հաջորդ փուլը լինելու է Եղնիկներ, Ասկերան ու Մարտակերտ։ Մեկնարկը դեռ չենք տվել, բայց դա կլինի նոյեմբերի երկրորդ, հա, մինչև տարեվերջ կավարտենք, որ կանցնենք Հայաստանի սահմանամերձ գոտիներում։ Մենք հիմա Վայոց ձորի 9 գյուղապետի հետ պայմանավորվածություն ունենք, քանի որ մենք ունենք բավականին հագուստ և կոշիկ, մենք պիտի հիմա զոհվածների ընտանիքներին չանտեսենք, ես եմ ցնում։ Քանի ընտանիք է ձեր հողանուտակ։ Մոտավորապես այդպես քանը կարող եմ չասել, որովհետև մենք շատ տանիքներ ունենք, որ ազատամարտիկների, զոհվածների, վիրավորների, որ անատական է, այդպեսի թիվ չկա մեր համար, այսինքն մենք կոնկրետ թվաբանության հետ չենք զբաղվում։ Մենք Տիկին Թումանյանը հանգարում է, կապ է հաստատում տվյալ տարածքի պատասխանատուին, խնդրելով, ասելով, որ տվեք մեզ անուններ, ովքեր ազատամարտիկներ են, վիրավորի ընտանիքը և զոհվածի ընտանիքը։ Իսկ սոցիալական ինչ խնդիրներ են կարողանում լուծել, որտեղ արդյոք համացածում եք, տեսնում եք, որ այդ ընտանիքները մատնված են ամուսնալուծության, այդ ընտանիքներում լինում են խնդիրներ, որոնք չեն լուծվում, պետությունը ոչ մի գործ ձևով աջակցություն։ Այսօր առավոտյան օրինակ Մայմանե կազմակերպությունը Տիկին Ամշակ-Ստեփանյանը մի ընտանիքի մասին ներգրել բավականին պետական, որ ոչ մի հարցով ոչ ոք չի աջակցում, նույնիսկ աշխատանք չունեն։ Գիտեք, մեր ջան, մի քիչ սա ասենք մեր ֆունկցիաները, մարդիկ երբ որ դիմում են ինչ-որ փաստաթղթի կամ օրենքի սահմանում նախատեսված, ես չեմ ուզում, հարգում եմ բոլոր զոհվածները, ես ինքս զոհվածի այդ եմ, 2012-ին իմ ամուսինը Տաուշի դիրքերում զոհվել։ Գիտեք ոնց է, մեր ժողովուրդը սովորել է, որ ամեն ինչը պիտի գցի պետության վրա, այսինքն եթե մենք հպարտությամբ պիտի այդ զոհվածների շիրիմները հպարտությամբ կրենք, գյուղապետը, քաղաքապետը, նախարարը, հավատացեք, 101 զոհ մենք քառորիայի ժամանակ ունենք, քառորիայի բոլոր զոհերին Արցախյան Ղարաբաղյան պատերազմի վետերանների խորհուրդը պատիվ ունեմ ծրագրի շրջանակներում բոլորի ընտանիքներին այցելել է։ Դու մենք ինչքան ուզում անենք, դժգոհ մարդը միշտ պիտի լինի դժգոհ։ Կան ծնողներ, ես չեմ ուզում ոչ մեկին ոչ բողոքական ասեմ, ոչ էլ պետական սահմաններում, պետպատվերի շրջանակներում, ինչը հասանելի է մարդուն, զոհվածի, վիրավորի կամ հաշմանդամի ընտանիքին, պետությունը ամեն ինչ անում է, ես չեմ ուզում, հիմա մի գուցե զոհվածի ընտանիքը աշխատանք չունի, պաշտպանության նախարարը այդ տարածքում չկա գործարան, չկա մենակ հողագործություն, պաշտպանության նախարարը տեղափոխի Երևան ու աշխատանք տա, իրանք դրան էլ համաձայն չեն, այսինքն ժողովուրդը պիտի մի քիչ մտնի մեր պատերազմական վիճակի մեջ, պաշտպանության նախարարը կամ Սերզազատիչը ամեն ինչի մասին չգիտե։ Չգիտի ու զոհվածի ընտանիքը այդ օրը հաց ունի, չէ, ունեն իրանք թոշակ, չէ, սահմանված զոհվածի թոշակ ունեն, սահմանված վիրավորի թոշակ ունեն, մարդիկ կան, պատերազմականին ոչ մի բան չունեն մասնակցած, բայց նրանք այսօր աղքատության մեջ են, բայց նրանք ում բողոքի։ Ամեն դեպքում
երբեմն մեր հասարակության մեջ օրենքի բարի բացակայությունը գուցե դերում հենց այդ խնդիրների իհայտումը եւ երևի թե այդ տանիքների եւ ընդհանրապես պատերազմի հետ կապ ունեցող մարդկանց համար պետք է լինի առանձնահատուկ վերաբերմունք, առանձնահատուկ ուշադրություն։ Գիտեք ոնց է ուղղակի հետ կապ։ Ու առաջինը չէ, որ այս հարթակը մենք տրամադրում ենք, շատ հասարակական կազմակերպություններ այստեղ ունեցել ենք եւ Սևազգեստ մայրեր իրենց բողոքներով եւ այլն։ Ամեն դեպքում գուցե ձեր հասարակական կազմակերպությունը ոչ միայն աջակից լինի զինվորին, այլ ես այդ ընտանիքների զինվորի խնդիրները կարողանա բարձրացնել ասել։ Ես նույնս եմ ասում, մենք դրա համար ասեմ անկեղծ, ոչ մի զոհ, ես այս արդեն 2014-ից այդպեսի բարեգործականը գործում է, եղել ենք Քյարամ Սլոյանենց, Անդրանիկ Զուրաբյանենց, այն զինվորներին, որ քարորյային և դրանից առաջ, ոչ մի անգամ, ոչ մի ծնող, կոնկրետ հարց չի բարձրացել, մենք ունենք Ռոլանդ Սահակյան քարորյայի վիրավոր զինվորը, որ գնաց Մոսկվայում, հիմա իր անվան սոցսայտերում բանը բացվե հաշվի համար, որպեսի նրան տեղափոխեն Գերմանիա, որպեսի զինվորը լիարժեք գոնե կարողանա քայլել, քանի որ իր վրա լիքը խնդիրներ կար իր առողջականի հետ։ Ոչ մեկ կոնկրետ, ոչ մեկին չի դիմում ու դրանից դառնում են բողոքական, որևէ մեկին ասում են, տվյալ մարդը սխալ հասկանալով, սխալ մեկնաբանությամբ բողոքարկում է, իսկ բողոքարկման արդյունքում, երբ որ ինքը գնում է, ասում է, գիտեք, պարոն նախարար, X զինվորի, վիրավորի խնդիրը սա է, նախարարը երբ որ նայում է, ես նորից եմ ասում, նախարարը անձամբ, պաշտպանության նախարարը անձամբ ինքը իր փոստաները ստուգում է, ես դրանում համոզված եմ, ես դրանում կարող եմ հստակ ասել, որ Վիգեն Սարգսյանը աչալուրջ է բոլոր զինվորների և զոհվածների ընտանիք։ Իսկ ինչ է, որ ասենք, մարդը մեզ չի դիմե, մի գուցե և դիմի ես մենք հասկանանք այդ խնդիրը, դիմին Ռոլանդ Սահակյանը հնարավորության դեպքում կազմակերպությունը իր միջոցներով, կրկին անգամ այդ դրամահավաքներով ճանապարհը ինքը որ պիտի մեկներ այցելեն ենք, շնորհակալություն, բարի ճանապարհ ենք, իսկ մեր պաշտպանության նախարարությունը գրեթե բոլորին աջակցում է, իսկ մեզ կոնկրետ ոչ մեկ ոչ մի հարցով չի դիմել, որ մենք իրենց այս երկրորդ փուլի մասին եկեք կոնկրետ արդեն, որտեղ մեզ դիտողներ կան, այս անգամ կարողանալու եք ծնողներին հասցնել իրենց։ Մենք անցած անգամ հայտարարություն արեցինք, ոչ մի ծնող մեզ չի դիմել, ուզի այստեղից մենք հեռախոսա համար տանկայծանողները, որոնք ուզում են միանալ ծրագրի և կարող են ձեզ հետ գալ, հասնել այնտեղ։ Ցանկացած ծնող, ով կցանկանա գա, Եղնիկներ, Մարտակերտ, Ասկերան, կարող են զանգել Ռոլան Ազիզյանին 094 85 43 84։ Ռոլան Ազիզյանը IBC ռազմահայրենասրահականի փոխնախագահն է և մեծ սիրով բոլորին են հրավիրում ենք, ծնողը ինքը կգա, ինքը ավելի իր զինվորին ավելի շատ կաշխուժացնի, քան մենք։ Մենք պատրաստ ենք մեր զինվորների ծնողներին մեր հետ տանել, մենք շատ ենք ուզում նման հետաքրքիր պահ ստացվել, քանի որ մենք ենք գնում, դա մի քիչ տպավորիչ չի այդքան, իսկ երբ որ ծնողը, ես ուզում եմ տեսնել, որ մեր հնարավորությունով ես կարողանա, մենք կարողանանք զինվորի ծնողին տանենք իր որդուն, իր երեխաներին տենան, իսկ եթե ցանկացողներ կան, կարող են միանալ մեզ, մենք մեծ սիրով մենք ուղեկցենք, անվտանգությունը մենք ապահովում ենք մեր հետ են լինելու ու մնացած հարցերն էլ արդեն կարող են զանգահարել, մենք կարող ենք պարզաբանել, ինձ թվում է երևի շատ ցանկացողներ կան, ուղղակի մտածում են հնարավորության կամ ինչ-որ բան, ուղղակի ես մի բան կասեմ, մենք մեծ սիրով պայմանավորվածությունը մենք կարող ենք կապը պահել և հասկանալ այցելության ժամանակ ով կարող է գալ։ Եվ եթե լրագրողները հարցեր ունեն, լրագրողները եթե հարցեր չունեն, եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան ավելացրեք, եթե ոչ,
ամփոփենք մեր ասուլիսը եւ աստորեն նոյեմբերին կլինի արդեն ես եմ զինվորի երկրորդ քեսից արդեն փուլը այս ժամանակ արդեն երկներ ասկերա եւ մարտակետ եւ այլ մարտի փոքր փորձում են ուզում են աջակցել այս ծրագրին կարող են զանգահարել նորից Ռոլան Ազիզյանին եւ ծնողները որոնք ուզում են մասնակցել ծրագրին եւ գնալ իրենց երեխաներին տեսնել նորից կարող են դիմել ձեր կազմակերպության շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեզ հյուրն կալելու համար շնորհակալություն ձեզ հավանդույթ է դառնում եթե մեկնարկի մասին խոսում ենք պետք է արդեն ժամանակահատված անց արդեն ամփոփենք այս արդյունքները եւ տեսնենք այս փուլը ինչ հաջողություններ կունենա շնորհակալություն ձեզ շնորհակալություն ձեզ